Ոչն սիրելի ակնդիրներ, եթերում 5-7-ին է, այսօր ես սյուրն կալել եմ ազգային ժողովի պատգամավոր Արթուր Խաչատրյանին, բարեկեցնելով Խաչատրյան, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Պարոն Խաչատրյան, ես մի բան նկատեցի, որ Նիկոլ Փաշինյանի ասուլիսից հետո քաղաքական դաշտում նորից ակտիվություն սկսվեց, սոցիալական ցանցերում, քաղաքական շրջանակներում, քաղաքական գործիչներ ուժեր սկսեցին շատ ակտիվ քննարկել այդ ասուլիսը, բայց նաև նկատեցի, որ դա հիշեցնում էր, այսպես ֆուտբոլային լեզվով ասած, խաղ մեկ դարպասի վրա։ Ըստ էության քննադատում եմ, բայց ես չեմ լսել իշխանական շրջանակների որևէ պաշտպանական ելույթ կամ չգիտեմ ինչ-որ մեկնաբանություն։ Ինչո՞ւ բացատրեք սա։ Դե իրենց միանձնյա ղեկավարի իրենց կարծիքը հայտնել է։ Հավանաբար հիմա չեն գտնում ինչ-որ բան բացատրեն, մեկնաբանեն։ Ինչու միգուցե ճիշտ կլինի իրենց ասել։ Իսկ մտավախություն չունեն, որ Փաշինյանի որևէ խոսք սխալ է ընկալվել, ենթադրենք։ Դե գիտեք, սխալ ընկալվող խոսք չկար այնտեղ, ինքը բաց այդ կերպով։ Ասենք վատ է ընկալվել։ Ինքը բաց այդ կերպով ինքնախոստովանական ցուցմունք է տվել, ասել է վիճակը վատ է։ Դա ինչ էր ասում, ինչքան խորանում ենք այդ գործընթացի մեջ, այնքան տեսնում ենք, որ վիճակը վատ է, Ադրբեջանն է իր խոսույթը փոխում, Ադրբեջանն է փորձում Ղարաբաղում ցեղասպան քաղաքականություն իրականացնել, Ադրբեջանն է փորձում Հայաստանից տարածքներ պոկել։ Ինքը 2 տարի հետո, 2.5 տարի հետո կրկնում է այն, ինչ որ մենք ասում ենք, հենց ինքը կապիտուլյացիոն հայտարարությունը ստորագրեց։ Ինքը կարծում էր, որ կգա Չեմբերլենի նման այդ թուղթը կթափարեր, կասեր, ես ձեզ խաղաղություն եմ բերել, բայց ինքն էլ ունեցավ նույնը, ինչ որ Չեմբերլենը։ Պատերազմը չկանգնեց և պատերազմը շարունակվեց Հայաստանի համար շատ ավելի վատ պայմաններով, և պատերազմը կշարունակվի այնքան, քանի դեռ պատերազմի բուն պատճառը չի լուծվում։ Հայաստանը և Ադրբեջանը իրար հետ կոնֆլիկտ չունեն, կոնֆլիկտը Արցախի և Ադրբեջանի միջև է, Արցախի ժողովուրդը, որ իր կամքին հակառակ բռնակցվել էր Ադրբեջանին, հավատալով Գորբաչովի սուտ խոստումներին, պերեստրոյկային, ասեց, ես ուզում եմ առանձնանալ Ադրբեջանից, միանալ Հայաստանին, ես ուզում եմ լինել իմ ճակատագրի տերը, և Հայաստանը ուղղակի կանգնեց Արցախի թիկունքին, Ադրբեջանի դեմ պայքարում, նրանք խաղաղ ցույցեր էին անում, ադրբեջանցի հավանաբար կհիշեք, ի տարբերություն շատ-շատերի, որ հիմա մեզ երևի լսում են, որ փետրվարի 22-ին հարձակվեցին Խրամորթի վրա, այն Խրամորթը, որ այսօր Ադրբեջանի ուղիղ նշանառության տակ է։ Զոհեր տվեցին, Խուժանը զոհեր տվեց փախավ, բայց իրենք փորձեցին ուժային լուծել, Հայաստանը միջամտեց, որպեսզի որոշակի հավասարակշռություն ապահովի Ադրբեջանի և Արցախի միջև, որտեղ այդ մարդկանց բանակցային ուժերը լրիվ տարբեր էին։ Հիմա եթե ինչ-որ մեկը կարծում է, որ հնարավոր է այդ գործընթացները տարանջատել, ասել Արցախ գնա Ադրբեջանի հետ ինչ-որ ուզում ես բանակցի, մենք ընդամենը կփորձենք միջազգային ինչ-որ մեխանիզմներ ստեղծենք, որը պարզե, որ աչքակապությունը ընդամենը, մենք Ադրբեջանի հետ մեր հարցերը լուծենք, սխալվում են։ Քանի այս հարցը չի լուծվել, քանի արդար ձևով չի լուծվել, իսկ արդար նշանակում է, գոնե մեր կարծիքով այն սկզբունքներն են, որոնք ներկայացել էին Մինսկի խմբի համանախագահները, այսինքն միջազգային հանրությունը, որը կարևորում է Արցախի ժողովրդի իրավահավասարությունն և ինքնորոշման իրավունքը, ցանկացած իրավիճակ, որը կարող է հետևանք լինել այդ բանակցությունների, կլինի ընդամենը հրադադար։ Ընդամենը հրադադար։ Այն ժամանակավոր ինչ որ։ Ցանկացած, այո, ժամանակավոր։ Այսինքն խաղաղության երկարաժամկետ կայուն խաղաղության համար պետք է Արցախյան հակամարտության կարգավորումը հիմնված լինի փոզիցիաների վրա։ Փաշինյանը, որ ասում է, ես միակ ղեկավարն էի, որ ասում էի, լուծումը պետք է ընդունելի լինի Հայաստանի, Ղարաբաղի և Ադրբեջանի ժողովրդների համար, դա բլեֆ է։ Բոլոր ղեկավարներն էլ Հայաստանի, անկախ նրանից մենք մեր կուսակցությունը եղել է ընդդիմություն, թե իշխանություն, իշխանության մաս, իսկ մենք Հայաստանի պատմության մեջ ավելի շատ եղել ենք ընդդիմություն, ամենաերեք անգամ ավելի շատ ընդդիմություն ենք եղել, 2 անգամ ներողություն եմ խնդրում, բոլորն էլ ասեմ, փողզիջում, փողզիջում նշանակում է 2 կողմերն էլ ինչ-որ մի բան ստանում են։ Այսինքն ինքը Փաշինյանը ինչ արեց, ասեց, ես ամբողջովին ձախողել եմ, ինչ ասեմ։
Ինքը շատ հետաքրքիր է, ասեմ, մի բան նետեց կարծում շրջանառության մեջ, որ աշխարհաքաղաքական վատ վիճակ եւ այլն, հետաքրքիր է, որ այդ աշխարհաքաղաքական վիճակները ազդում են բոլոր պետությունների վրա, բայց պետությունները, նորմալ երկրները, ինչ որ այդ վիճակին համեմատ որոշակի քայլեր են կատարում. Փաշինյանը բավարարվում է մեզ չասել վախեցնելով, բայց այսպես մտահոգություն պատճառելով, թե վիճակը ավելի վատ է եւ գնալով ավելի կարող է վատանալ, անվտանգության խնդիրները սրված են, Ադրբեջանը կարող է հարձակվել եւ ղեկավարը, ով այդպես խոսում է, պարզապես մի բան կա, որ նա պետք է ընդունի նաեւ իր ձախողումը, բայց նա հա, տեսեք, բերում է միջազգային այս իրավիճակը, աշխարհաքաղաքական իրավիճակ եւ այլն։ Նախկիններին արդեն չի կարողանում։ Հիմա դա իր ոճի մեջ է, որևէ նորություն չկա, իր համար մեղավոր են բոլորը։ Նախկինները, COVID-ը, չգիտեմ, գլոբալ տաքացումը, հիմա աշխարհաքաղաքական իրավիճակը։ Հա, բայց ինչ մենք մտա անեկդոտ կարոսմա, լավ, այդ գողը հեչ ոչ մի բանում մեղավոր չի։ Հիմա եթերաժամում դա չպատմեմ, որ ասում են լավ։ Հասկա, հայտնի անեկդոտ։ Հայտնի անեկդոտ, լավ, ասում ես, ինքը որևէ բանում մեղավոր չի, ինքը միշտ մեղավորներ է մակած։ Նույնը տեսեք, որ ասես պարտվեցին, որովհետև բանակում 5-րդ շարացյուն կա։ Այո։ Ասենք նրանից, որ 5-րդ շարացյուն եթե լիներ, գոնե 5-րդ շարացյուն դատեր կլինեին, մեղադրանքներ կլինեին, մեղադրական ակտեր, ոչ թե ինչ որ մեկի դեմ քրեական գործ, որտեղ են շոուները, որ ցույց են տալիս, ԱԱՑ-ն ինչ որ մեկին բռնեց, թևերն օլորեց, ստորացնելով տարավ, ես չգիտեմ, մեղադրական եզակացություն կա թե չէ, կամ եթե չգիտեմ ինչ որ։ $200 համար տեղեկացնում։ Բայց ես եմ ասում, $200 համար պատկերացնում, չէ, $200 վեստնա, պետք է լինի մի մարդ, որի ազդեցությունը պատերազմի վրա $200 կարգի է եղել։ Եվ երկրորդը, այդ մարդկանց ես իմ տնից չեմ բերել, դուք էլ ձեր տնից չեք բերել։ Պաշտպանության նախարարին էլ է ինքը նշանակել, գլխավոր շտաբի պետին էլ է ինքը նշանակել, պաշտպանության բանակի հրամանատարին էլ է ինքը նշանակել, երկրորդ անգամ է ինքը նշանակել, ասկան ո՞ւմ ա մեղադր, ո՞ւմ ա մեղադր։ Ինչևէ, հիմա ավելի կարևոր, ավելի խորքային հարցին անդրադառնա, իսկ ինչու ինքը որոշեց խոսել երեք չի առաջը, ինչու, ինչն էր պատճառը, ասկան ինչի ինքը որոշեց ես հեզասա ընթացքը չակերտավոր այդ անդորը վրթովեն։ Կարծում եմ իրա ինքը շատ կարևոր մի ուղերձ էր հղում, որը էլի իր ոճի մեջ է։ Հիշում եք, երբ ինքը նոյեմբերի 9-ի այդ անիցիալ թուղթը ստորագրեց, ինքը ասեց, եթե ես դա չստորագրեի, սկզբից ասեց 20,000 հոգի, հետո թիվը աճացրեց մինչև 35,000 հոգի, 35,000 հոգի զորք ես կկործնեմ, կհայտնվեին շրջապատման մեջ։ Ասկան ես գնացի վատ լուծման, որպեսի ողբերգական լուծումից խուսափեմ։ Հիմա նույնն է ինքը ասում, ասում է, իրավիճակը շատ վատ է, բա հետո, ինքը չասես բա հետո ինչ պետք անի, լսման նույնը պետք անամ, այսօր է կառավարության նիստին էլի իրա խաղաղության օրակարգից էր խոսում։ Ինքը մարդկանց մոտ ենթագիտակցության մեջ արդեն էլի արմատավորեց, որ վիճակը շատ շատ վատ է, կարող ենք ամեն ինչ կորցնենք։ Այդ ֆրազը, որ Հայաստանում չկա որևէ անվտանգ կետ, ինքը պատահական չի արում։ Կան Երևանի կենտրոնում նստած մարդուն ինքն ասում է, գիտես, վաղը քեզ կարող է խփեն։ Եվ մարդկանց մոտ պարզ ենթագիտակցական մակարդակի վրա առաջանում է ցանկություն։ Մի բան անենք, որ այս մղձավանջը շուտ վերջանա, շուտ վերջանա, որովհետև լուծում չունի, հիմա էլ արտաքին իրավիճակն է վատ, քանի ամեն ինչը չեն կորցրել, տանկ պրծնենք։ Ղարաբաղն են ուզում տանկ, Ջերմուկն են ուզում, ջահանամ Ջերմուկը այնքան թանկա, որ ես կյանքումս 2 օր եմ եղել, Ղափանի ճանապարհն են ուզում, ադե Ղափանով էր գնում, Մեղրի, դե լավ հիմա Մեղրին, չգիտեմ, ճանապարհա էլի, ճանապարհը կշրջանցենք ասենք, դա ուղղակի մենթալ մտավոր ծրագրավորում էր, պատրաստ եղեք վատ կարգավորման, որովհետև իրավիճակը շատ վատ է և գնալով էլ ավելի վատանալու է, այլ ռացիոնալ բացատրություն այդ ինքնախոստովանական ցուցմունքի ես ուղղակի չեմ գտնում։ Խոսում է նաև վերջին շրջանում շատ է խոսում արդեն Արցախի ժողովրդի ինտեգրացման, ադրբեջանական հասարակության ինտեգրացվելու մասին։
Da, միայն խոսքով կամ չգիտես, այսպես մանր դետալներով հնարավոր չէ պատկերացնել, որ ուղղակի իրար հետ չկրվեն։ Դա նաև ենթադրում է տնտեսական լուրջ ուրեմն փոփոխություններ Արցախում։ Ինչին չգիտեմ, Արցախը պատրաստ է, պատրաստ չէ, ինչ ինտեգրման մասն է խոսում այս հարթակում, այս հարթության մեջ։ Որտեվ առանց դրա կարծում հնարավոր չէ։ Այսինքն եկեք հասկանանք, որ ինտեգրում նշանակում է Արցախի հանձնում ադրբեջանական ինքնիշխանություն։ Դրանք հորիզոնական մակարդակի վրա ինտեգրումներ չեն, հիմա եվրոպական տնտեսությունները ինտեգրվում են իրար հետ Եվրամիության շրջանակներում։ Ահա Գերմանիայի եւ ենթադրենք, չգիտեմ, Մալթայի հզորությունները տարբեր են, չնայած Եվրամիության ցանկացած երկիր վետո իրավունք ունի, բայց եւ այնպես։ Այստեղ հորիզոնական մակարդակի ինտեգրացիա կա։ Արցախ, Ադրբեջան, այն ինչ որ պատկերացնում Ադրբեջան, իհարկե ուրիշ բան, իրանք տեսեք ինչ են ասում, ասում են Արցախի հասարակ հայկական հանրության թե համայնքի ներկայացուցիչները թողնա։ Ուրիշ չեն ասում տեղական ինքնակառավարման, այսինքն փոքրամասնություն է ապրում, թող փոքրամասնությունն է գա խոսենք մնաց իրա։ Ներկայացուցիչներ ընտրել են, ուղղակի։ Ամեն հաստանում են, չէ, ես ենթադրում եմ, որ իշխանությունները, այսինքն բարբերաբար պետք է խոսեն Ասորի համայնքի հետ, բարբերաբար պետք է խոսեն քրդական համայնքի հետ, եզդիական համայնքի, հրեական համայնքի, ռուսական համայնքի, եթե չեն խոսում ինստիտուցիոնալ մակարդակ։ Շատ ուրախ, բայց ես ենթադրում եմ, որ պետք է այդ խոսակցությունը։ Իրանք մոտարապես նույնն են ասում։ Բայց մենք բոլորս հասկանում ենք, ոչ թե բոլորը, այլ բոլորս ենք, ու մի մասը աչքները որոշումը փակ։ Բանը ջայլամի նման գլուխը թավում է ավազի մեջ, որ դա կնշանակի, որ մի քանի ամիս հետո էլ Արցախում արջում է։ Որտեղ Ադրբեջանը մի կողմից ասում է, եկեք բանակցենք, մյուս կողմից էլ տեսեք, որ այդ ոստիկան սպանել է ու պատահական չէ։ Երեք ոստիկան սպանել որ ինչ, այսինքն դա պարզ ուղերձ է, որ երեքը կդառնա 300, ճանապարհով ոչ ոքի չենք թողի անցնի։ Այսինքն իրանք փորձում են, ասեն, եկեք, թե չէ սա ձեր ապագանը։ Հայաստանը փոխանակ խնդիրը լուծի քաղաքական մակարդակով եւ Արցախի հարցը դարձնի միջազգային բանակցությունների առարկա, ինչը դուրս մղվեց իդեպ իրանց պատճառով նույնիսկ մինչև պատերազմը։ Դեռ Փաշինյանը 5-6 անգամ հանդիպել է Ալիևի հետ, ընդհանրապես մի անգամ է հանդիպել ԵԱՀԿ-ի Մինսկի համանախագահաների Հովանու ներքո, այն էլ 3.5 ժամից 2 ժամից ավելին էլ եղել է տետատետ, ինքը միշտ բանակցել է առանձին։ Այսինքն ինքը փաստորեն միջազգային բանակցությունների սեղանից որոշեց դուրս գա եւ Ալիևի առանձին ինչ-որ միտեղ հանդիպի։ Հետո էլ ասի, չէ, դա բանակցություններ չեն, այնպես տղերքով խոսացինք։ Ինչեր ասեմ, եթե որևէ կարգավիճակով ուղահայաց Ադրբեջանը, Ղարաբաղը դառնա Ադրբեջանի ենթակայության տակ գտնվող սուբյեկտ, դա նշանակում է շատ շուտ մենք էլ Ղարաբաղ չենք ունենա։ Ստեղից էլ ես վստահ եմ, որ կսկսեն հնչել ձայներ, Ղարաբաղը չեն կարողանում փրկենք, փրկենք Ղարաբաղցնեին, այսինքն տանք Ղարաբաղը Ադրբեջանին բրցնենք։ Ստեղ այս իշխանությունների եւ Փաշինյանի ներերեցություն, այս իշխանությունների եւ Բաքվի իշխանությունների միջև կարծեմ որևէ տարամիտում չի։ Չո տեխնիկայի խնդիրը Եվրոպան թողա հարթակ տրամադրի եւ այլն։ Հերը տրամադրեց հարթակ։ Իսկ Փաշինյան կառավարությունը դեռ բյուջեի քննարկումների ժամանակ ոչ շատ բարձրագույն հայտարարում էր, Արցախի օգնությունները մեծացել են եւ այլն եւ այլն։ Սկսենք նրանից, որ ապագայում էլ ավելի շատ, ինչպես են մտածում օգնել։ Սկսենք նրանից, որ այդ օգնությունը փոխառություն է։ Հասկան ինչ են պայը կարող է հետո։ Այսպես ասենք, հատկացումներ ոչ թե օգնություն։ Երկրորդը հիմա այդ հատկացումներից ինչքան արվել, որովհետև հասկանում ենք, չէ՞, որ եթե Արցախում Արցախը շրջապատման մեջ է, ակնկալել, որ այնտեղ լայն թափով կապիտալ շինարարություն կընթանա, միամիտ չկա կապիտալ շինարարություն։ Եվ երրորդը, վերջ-վերջո այդ մարդիկ տունտեղից կտրվեցին, Շուշիի շրջան, Շահումյանի շրջան, Շուշիի քաղաք եւ Քարինտակ ընդհանրապես, Շուշիի ենթաշրջանի մյուս գյուղերը դեռ բարեբախտաբար կան։ Մարտունու մի հատված, Ասկերանի մի հատված, Մարտակերտի մի հատված, Քարվաճար, Քաշաթաղ եւ ազատագրված մյուս տարածքներ, մարդիկ այս պատերազմի արդյունքում, որոնք իրանք չկարողացան կանխեն եւ միգուցե իրանք ցալ եւ ոչ միայն չկարողացան կանխեն, իրանք ցալ քաղաքականության հետևանքներից մեկն էր դա նաեւ։ Մարդիկ տուն են կորցրել, բայց պետքա օգնեստուն կառուցի, բնականաբար։
Հիմա հաշվի առնելով, եթե համեմատենք այդ տված 100 միլիարդը այն միլիարդների հետ, որ մնացել է Ադրբեջանին, տեսեք ինչքան վնաս են տվել, այսքան ինչ որ կոպեկ են տալիս, այս մարդկանց աչքն են մտցնում։ Բայց 3 ամիսը ճանապարհ 3 ամսից ավելի է ճանապարհապակ է, կապիտալ շինարարություն չկա, ասես չգնեմ էլ այդ փոխառությունը տվել են, թե ինչ։ Հայաստանից գնացած որոշ գործիչներ արդեն հայտարարում են, որ ավելի լավ կլինի Ադրբեջան ներդրում ունենանի և իրենք ողջունում են։ Դե էլ եմ ասում, Հայաստանում կան գործիչներ, ովքեր կողջունեն Արցախից ազատվել են, իրանց համար Արցախը եղել է բեռ, իրանց ներկայացուցիչները դա պարզ ասում են ներառյալ խորհրդարանում, օրինակ արտահայտություն են չել Հայաստանը Ղարաբաղին գրավ չեն դնելու։ Եվ իրանք ուղղակի փորձում են իրանց այդ Ղարաբաղից հրաժարվել, ինչ որ գեղեցիկ փաթեթավորման բան է, որ Ղարաբաղը եւ Ադրբեջանը թող նստեն, թող վիճեն, թող բանակցեն Ղարաբաղը, ու Փաշտյանի հիշում թեզն է, Ղարաբաղը իմ մուտքին չի քվարկի, ինձ չի քվարկի, որ հաստ որ ինքը չի ձևավորել, չի մասնակցել ընտրություններին, որ մանդատ չի տվել, այո, որ ես մասնակցա, թող հիմա իրար հետ նստեն բանակցեն։ Բայց Ալիևն ասում է, դուք ինքն փոքրամասնությունն եք, ցանկ չեն էլ ասում է, չէ, հավասար է թող նստեն բանակցեն։ Ասում ոնց ուզում են գնացեք բանակցեն, շատ լավ իմանալով էլ եմ ասում, որ բանակցային ուժերը տարբեր են, իրանք դա շատ լավ են հասկանում։ Եսեք 93 թվականին սեպտեմբերի 3-ին Ադրբեջանի խորհրդանի նախագահ և նախագահի պարտականությունները կատարող նույն ինքը Հեյդար Ալիևը Աֆիադին Ջալիլովին, խորհրդանի փոխոսնակին, լիազորագիր է տալիս կազմակերպել Լեռնային Ղարաբաղի ղեկավարության հետ, Լեռնային Ղարաբաղի Հանրապետության ղեկավարության հետ բարձր մակարդակի հանդիպում կազմակերպել նամը, և Ալիևը և Քոչարյանը հանդիպում են, կա այդ փաստաթուղթը։ Հիմա եթե այդ մակարդակի է, իհարկե ողջունելի, բայց կանչել ասել եկեք Բաքու, մի երկու ժամ էլ ընդունանում կսպասեք, որ աշխատակազմի ինչ-որ մի հատ ավակ կամ գլխավոր մասնագետ ձեր հետ հանդիպի, չէ։ Իսկ հնարավոր է որոշակի այնուամենայնիվ աջակցություն Հայաստանից հենց այդ ներկայացուցիչներին, որոնք գոնե այդ բանակցություններում կարողանան որոշակի ասելիք ունենալ և… Ինչ խորհրդատվական աջակցություն։ Թեկուս խորհրդատվական, հենց թեկուս Հայաստանի արտգործնախարարություն։ Չէ, սեղ կարևորը մարդկանց կարգավիճակներն ավ, ով են իրար հետ գնում բանակց, հասկանում եք, եթե գնում են որպես երկու իրավահավասար սուբյեկտներ բանակցը, լավ, այդ դեպքում իհարկե դու կարող ես խորհրդատվություն տրամադրես, ասես գիտես, սենց կպայիս քեզ, չնայած մեկը լինի մեր ես ԱԳՆ-ի ղեկավարությանը խորհուրդ, եթե գնում ես որպես ազգային փոքրամասնություն, գնում ես Մետրոպոլիայի հետ խոսալու, ինչ է, այդ խորհուրդները տան, պետք չի իրանց այդ խորհուրդը։ Իրենք ավելի լավ գիտեն իրավիճակը։ Չհասկան, պետք չի ընդհանրապես որ այդ բանակցությունը լինի, որտեղ նայեք, այդ ճիշտ հասկանան, Ադրբեջանը պահանջան էր կացնում, պահանջներից մեկը կատարվեց, Օսկար Ռուբեն Վարդանյանին է վերաբերվում, հիմա իրանք ուրիշ պահանջ են ներկայացնում, հետո ուրիշ պահանջ են ներկայացնում, այսինքն իրանք դրեցին Կաշենի հանքի հարցը, իրանք կդնեն Սարսանգի հարցը, Ստեփանակերտում ներկայացիչներ ունենալու հարցը, այսինքն ցանկացած զիջում, որ դու անում ես, իրանք դա չեն ընդունելու հալածի օրիտեղ, իրանք նորանոր զիջումներ են քեզանից պահանջ։ Մասնավորապես ոստիկանության հարցը եւ այլն։ Ամեն ինչը, այսինքն զորքերը պետքա դուրս հանես, դրամական միավոր եւ այլն եւ այլն։ Ամբողջ ծավալով, հասկանու՞մ եք, անձնագրից սկսած այդ մարդը, լավ, պատկերացրեք, ինքը Ստեփանակերտում է ապրում, ինքը 30 տարի ունեցել է Աստանի անձնագիր, իր անձնագիրը անցյալ ամիս լրացել է, ինքը պետքա բուժման նպատակով գնա, ուզում է Մոսկվա, ուզում է Բեռլին, ո՞նց է գնալու, գնա Աստանը տալու է անձնագիր, թե չէ, եթե Աստանը տալու է, ընդեղ նշված լինելու է, որ այդ կոդով, որ դա Ղարաբաղում է դրվել, հիմա եթե չտա, այդ մարդ ինչ-որ մի ձևով պի գնա, չէ, Ադրբեջանի անձնագիր պիսնի, կամ քաղաքացիություն չունեցող փախստական, չգիտեմ, մյուս կողմից ի՞նչ փախստական, եթե դու քո տանն ես ապրում, լավ, ասես տեսեք, այնպես մանր խնդիրներ կա, դրամական միավորներ,
Ձեր կարծիքով պատահական Ադրբեջանը գազը անջատում, գազը, լույսը, ինտերնետը։ Դա իհարկե ճնշում է, բայց մյուս կողմից էլ կասի շտաբություն, Ղարաբաղն ու Ղարաբաղ լեռնային Ղարաբաղ գոյություն չունի, կա Ղարաբաղի տնտեսական գոտի, ես իրանց գազը կտամ, ինչ-որ մի այլ տեղից։ Կբերի Ֆիզուլից, մինչև Շուշի, կասես տեղից եկեք գազը վերցրեք։ Կմիանային կետին, որտեղից կկտրի, և սյո կգնա գազը ադրբեջանական գազը կգնա Ղարաբաղ։ Որը էլի ցանկացած պայն կարող են անջատեն այս Ղարաբաղցիք, հանկարծ որոշեն ինչ-որ մի բանով ընդդիմանան։ Նույնը հոսանքը, խրամորձը, որի մասին խոսեցի մեր զրույցի սկզբում, իրանց համար այնքանով է կարևոր, որ խրամորձը հենց ճիշտ դիմաց, այսպես կոչված Աղդամի խաչմերուկն է, որտեղ իրանք շատ մեծ ենթակայան են կառուցում։ Այսինքն իրանք տանում են կլանման, Հայաստանի իշխանությունները բրդում են, ասում են գնացեք ձեր հարցերը դուք լուծեք։ Ադրբեջանի պահանջները, Թուրքիայի պահանջները, բայց միևնույնն է, Ղարաբաղով չեն սահմանափակվում։ Իրենք պահանջելու են ճանապարհ կամ միջանցք, ոնց ուզում եք կոչեք, որտեղ միջանցք բարի սահմանում չկա։ Չկա միջանցք բարի սահմանում։ Բայց ակնհայտ է, որ նոյեմբերի 9-ը, օրինակ Նիկոլ Փաշինյանը այլ իրավական ռեժիմ է սահմանել այդ ճանապարհի վրա։ Պարոն Խաչատրյան, մենք խոսում ենք, քննադատում ենք, անընդհատ ասում ենք իրավիճակը ծանր է, դժվար է, մեր խոսքերը հաստատում է վարչապետը, բայց ելք, որպես այդպիսին, այս իրավիճակից դեռևս հուշող չկա։ Որն է այդ ելքը, արդյոք իշխանությունների պարսերացումը կլուծի այս խնդիրը, արդյոք, չգիտեմ, կան դեռևս որոշ հնարավորություն, որ նույնիսկ այս իշխանության ներկայությամբ հնարավոր է կարգավորել և փրկել իրավիճակը։ Խոսում ենք, որտեղ հրավիրել եք խոսել։ Այս իշխանությունները, ես գիտեմ, իրանց քաղաքականությունը լրիվ այլ է, այդ մարդիկ վախենում են խոսել ինքնորոշման իրավունքի մասին։ Փաշինյանը գնաց Պրագայում ստորագրեց մի թղթի տակ, որով փոխվեց հակամարտության հիմքը, հոսքը Ալմաթայի մասին։ Ադրբեջանը 2008 թվականին դեկտեմբերին փորձեց ՄԱԿ-ին ներկայացնել իր փաստարկները, երբ քննվում էր Կոսովոյի գործը, որ հակամարտությունը պետք է լուծվի Հայաստան Ադրբեջան մասնավորապես, ներողություն Ղարաբաղ Ադրբեջան Ալմաթայի հռչակագրի հիման վրա և ուցի պոզիտերիս իմացներ խոսքը։ ՄԱԿ-ը դա չընդունեց, որտեղ Ադրբեջանը վիճարկում էր, ասում էր, որ տարածքային ամբողջականություն նշանակում է ինքնորոշում, բայց սահմաններում։ ՄԱԿ-ը դա չընդունեց և կար խոստատվական եզրակացություն, որ տարածքային ամբողջականությունը չի կարող արգելել ժողովրդներին հռչակել իրենց անկախությունը, որ տարածքային ամբողջականությունը դա վերաբերում էր երկու պետություններին։ Ղարաբաղը ճանաչված պետություն չի, ինքը իրավունք ունի հռչակի իր անկախությունը։ Իրանք այդ հարցը փորձեցին ՄԱԿ-ով անցկացնել, ՄԱԿ-ը չհամաձայնվեց։ Մինսկի խմբի համանախագահները այդ արեցին, որ թող կողմերից մեկը, ոսկ Ադրբեջանին է վերաբերվում, չփորձի լեգալիստիկ, իրավական և պատմական էքսկուրսով շեղի բանակցությունների ընթացքը։ Հակամարտությունը պետք է կարգավորվի երեք սկզբունքների հիման վրա։ Այսինքն երեք այդ սկզբունքները՝ ուժիչ կիրառում, տարածքային ամբողջականություն և ազգերի իրավահավասարություն և ինքնորոշման իրավունք։ Եվ նաև վեցը ավելյալ տար՝ միջանկյալ կարգավիճակ, ապաշրջափակում, խաղապահ առաքելություն, դոնորներ, վեց թիվ է։ Մասնակցություն ԵԱՀԿ նիստերին, եթե նրանք վերաբերում են Ղարաբաղին, աստակաների վերադարձ, այդ վեցը կետերն են։ Ադրբեջանը փորձ արեց միջազգային հանրությունն ասես չէ, կորիս տեղից, սա է։ Հայաստանին ինքը պարտադրեց, Նիկոլ Փաշինյանը ծնկեց այդ պահանջի առաջ, հիմա այդ մարդկանց հետ, այդ մարդկանց ես դուք ինչ եք ակնկալում, իշխանություն փոխել է, ինքնանպատակ չի, իշխանություն փոխել է, նպատակ է, որովհետև այս իշխանությունները վարում են մի քաղաքականություն, որոնք հենց իրանք իսկ խոստովանում են, որ ձախողվել են։ Պաշնյանը հիշում եք, դեռ ասում էր, Ալիևը բանակերտ և կարծողական մարդ է, տպավորություն ունեմ, որ ինքը, նույնիսկ չի մշում, տպավորություն, թե համոզմունք ունեմ, որ ինքը շահագրգռված է հակամարտությունը կարգավորելու։ Հետո է դիցելի շահունակեց, երկու օր առաջ ինքը խոստովանեց, որ ձախողվել է, բայց շահունակում է նույն կուրսը։
Այսինքն որպեսզի մենք կարողանանք շանս, գոնե շանս ունենանք իրավիճակը շրջելու, այս քաղաքական կուրսը պետք է փոխվի, հետևաբար այն ուժը, որը այս կուրսն է իրականացնում, պետք է գնա։ Պետք է գնա։ Բայց նոր առաջարկող կա։ Նոր լուծումներ։ Ոչ թե ընտրություններ, այլ լուծումներ, նոր լուծումներ, այո, այո, լուծումներ։ Դե ես ձեզ առաջինը կարճաժամկետ կտրվածքով Ղարաբաղի հարցը վերադարձնել բանակցությունների օրակարգ, կարգավիճակի, քաղաքական կարգավորման հարց։ Միջազգային համայնությունը դրա մասին խոսում է, Եվրախորհրդարանը դրա մասին երկու բանաձև է ընդունել։ Ֆրանսիայի Սենատը և Ասամբլեի Նասիոնալ Կնազգային Խորհուրդը կարգավիճակի մասին խոսում է։ Օլաֆ Շոլցը, որը գերմանիան երբեք պրոհայկական մոտեցումներով աչքի չի ընկնում, ոչ էլ հակահայկական, բացի նկատի ունեմ պրոհայկական պետությունը իրան բանակցությունների մեջ չես կարող գործել, չեզոք պետությունը։ Ինքը հայտարարում է, որ ինքնորոշման իրավունքը պետք է հաշվի առնել։ Բոլորը ինքնորոշման իրավունքից են խոսում, իշխանությունը չեն խոսում։ Այսինքն պետք է աշկանդվում են։ Դե ասում ենք աշկանդված ենք, Ղարաբաղի Հանրապետությունը ասելով աշկանդված են եւ այլ։ Իսկ աշկանդված ես թող գնա, թող գնա նա, որ աշկանդված չի։ Միևնույնն է, Ադրբեջանի նախարարցակ գործողությունները Հայաստանի գործողությունների հետ կապ չունեն։ Եվ որ ասում են ձեններս կդրենք հանկարծ մեզ բան չի, ավելի վատ չլինի, չկա։ Երեք ինեմ ասում, երեք ինքը խոստովանեց, որ շատ ավելի վատ վիճակ կա։ Այսինքն Ղարաբաղի հարցը պետք է դարձնենք, Ղարաբաղի քաղաքական կարգավորման հարցը պետք է դարձնել միջազգային բանակցությունների օրակարգային հարց։ Պետք է ցույց տալ, որ այս իրավիճակը ապացուցում է, որ Ղարաբաղի ժողովուրդը ապագա չունի Ադրբեջանում, հետևաբար ճանաչում անում փրկության բանաձևը միակ տարբերակն։ Մյուս խնդիրը ինքը ասես խոսում է, փորձում է, այս գիտեք, խիստ ռիսկային իրավիճակում ինչ-որ արտաքին քաղաքական կուրսի փոփոխություններ անի, գնա դեպի Թուրքիա եւ Ադրբեջան, որտեվ արևմուտքն էլ չի, որ կրկաբաց ասում արի, արի, ոչ ես Եվրամիությունից եմ նման բան լսել, ոչ առավելևս ՆԱՏՕ-ից եմ լսել, ոչ Հայաստանի եւ Եվրոպայի միջև ինստիտուցիոնալ հարաբերություններն են փոփոխվել կամ Հայաստանի եւ Ամերիկայի միջև։ Ռուսաստանի եւ Իրանի հետ հարաբերությունները փչացրել ակնհայտ, արևմուտքի հետ որևէ դրական առաջընթաց չկա։ Մենակ Թուրքիայի հետ են էլի ընկերանում, դա Չավուշօղլուն էր Արադ Միրզանին եղբայր կոչել, թե Հայաստանն էր եղբայրական ժողովուրդ կոչել։ Դեռևս մարտ ամիսն է, դուք պրոգնոզներ ունեք առաջիկա գարնան հետ կապված։ Չէ, քաղաքական, այսպես ասեմ։ Չէ, պրոգնոզների հարցով Սուրենյանցին ես պրոգնոզներ չեմ տալիս, չէ, ես իրավիճակն եմ ասում։ Ես ասում եմ, որ այս կուրսը եթե գնա, մենք շատ ավելի վատ վիճակում ենք գտնվելու։ Դա ամբողջ, ասկան պրոգնոզ չի դա վերլուծություն։ Դա ցույց, ասկան ամբողջ իր հետագիծը ցույց է տալիս, որ մենք երեք ավելի համեմատաբար ավելի բարվոք վիճակում ենք, քան թե այսօր։ Ամպես որ եթե դու կարծում եք հասել ենք հատակին, չէ, մենք դեռ գավիժելու տեղ ունենք եւ սրան կտանեն այդ գավիժմանը։ Հետեւաբար պետք է հնարավորինս շուտ փոխվի քաղաքական կուրսը, այսինքն այն իշխանությունը, որը տանում է այս կուրսը, քանի դեռ մենք անշրջելիության կետին չենք հասել, որտեղ հասկանում ենք, չէ, որ կա ինչ-որ մի կետ, որից հետո դու չես կարող պրոցեսը հետ տանես։ Բայց կարկնում եմ, ասկան, իրանք ասում են հանկարծ չանենք, կտրուկ քայլեր չանենք, որտեղ Ադրբեջան, Թուրքիա իրավիճակ, ինքին ինչի է խոսում իրավիճակը լարվել, ուզում ասի, որ ստեղ որ կռիվ լինի, աշխարհն իր դարդերն ունի, ստեղ ուշադրություն չեն է դարձան։ Բայց ոչ Թուրքիան, ոչ Ադրբեջանը չեն նայում քո արածին, են զիջում ես պահանջում, նոր զիջում, նոր բանա պահանջում, այսօր արդեն ատոմականից են խոսում։ Որտեղ իրենք ծրագիր ունեն, իրենք ծրագիր ունեն, մենք չունենք։ Իրանք միշտ են ատոմականի մասին խոսել, բայց հիմա արդեն բարձրաձայն են խոսում։ Շնորհակալ եմ հետաքրքիր զրույցի համար։ Շնորհակալ եմ։ Հանդիպեք, սիրելի բարեկամներ։